Կներեք, բայց բան Քոչարյան, երբ որ դպրոցներում մի երկու կախիչ հարս ու շիտակ էր փակցված, Նիկոլ Փաշինյանը մի քանի հոգու աշխատանքից ազատեց, բայց բանակում տեղ են ունենում մահվան դեպքեր խաղաղ հանգամանքներում եւ քաղաքական ղեկավարությունը բանակի պատասխանատվության չի։ Դուք երկու սխալ թույլ տվեցիք՝ խաղաղ պայմաններ եւ բանակում տեղ ունեցող դեպքեր եւ դպրոցի հետ համատեցիք։ Դպրոցի եւ բանակի ծառայությունը դուք ճարբեր բաներ են։ Մի խառնեք դա։ Ինչ հավերաբերում որ Փաշինյանը շատ բուրըն արձագանքեց այդ թերություններին, որտեվ դուք շատ լավ տեսնում եք, որ կառավարությունը թե իր ծրագրով, թե մոտեցումներով ինչքան կարևորություն ատալի քրթությանը եւ այն ներդրումներին, որ անում է այդ բնակավարում, լինի մանկապարտեզ թե դպրոց։ Ես շատ լավ հասկանում եմ Փաշինյանի այդ էմոցիաները, որովհետեւ ինքը պատկերացնում էր, որ այդքան միջոցներ որ դրվում է, ինքը երբ որ պետք է գնա այնտեղ տեսնի, պետք է տեսնի անթերի բան։ Ես հիմա էլի ասեմ, կասեք, էլի պաշտպանության գերապաշտպանական գերատեսչությանը այդպես առանձնակի եմ նայում։ Երբ որ սեպտեմբերի 23-ին ամբողջական խորհրդի մշտական անդամների հետ մենք եղանք մեր առաջին, հա, բացվող ամրաշինական կառույցներում, այնտեղ ոնց որ թե ոչ մեկը թերություն չտեսավ։ Այնտեղ կար միայն հպարտություն եւ ամրության զգացում։ Դուք էլ մի օր կգնաք տեսնեք, բայց դրանք մի հատը չեն։ Դրանք տասնյակներ են։ Ինչի ընդդիմությունն էլ եղել։ Ես զարմանում եմ, որ ընդդիմության խմբակցության ղեկավարը որ եղել է, ինչի երկու բառ չի ասում իր տեսածի մասին։ Սեյան Մահանյան։ Այո։ Բանկոչյան, այդ դեպքում ուղղակի հանրությունը, երբ որ տեսնում է, որ ոչ մարտական պայմաններ։ Հանրությունը ձեր աչքերով էլ է տեսնում։ Այո, ոչ մարտական։ Բարի եղեք այդ աչքերը մի քիչ բանվում կամ զոհվում։ Շատ վատ է։ Բայց ուզում է տեսնի ով է պատասխանատու դրա համար, ուզում է տեսնի որևէ պատասխանատու։ Հիմա ես չեմ պատասխանի, որ գիտեք ինչ, գնանք մեր հասարակության արատների մեջ փնտրենք իհարկե, բանակում պատասխանատվությունը կրում է հրամատարություն։ Բան չասեցի։ Բայց այն երկու դեպքերը, որոնք մեկ օրվա ընթացքում տեղի ունեցան, երկու տարբեր դեպքեր են, բայց զոհը սպայակազմն է։ Հիմա սպան նախատեսված է կանխելու նման դրսևորումները, զինվորը չի կարա սպայի նկատմամբ ուժ կիրառելու ցանկություն ունենա։ Չի կարա այդպես բան լինի։ Եթե եղել է, ուրեմն պետք է այստեղ խորը լուրջ ուսումնասիրություն արվի, բայց այդ ուսումնասիրությունները մեզ տարել են դեպի կրթահամալիր։ Տարել են մեր ուսումնական բրիգադներ։ Դուք որ ալիք եք։ Դե խնդրում եմ էլի, երբ որ չեմ ավարտել, ինչ եք հարցը տալիս։ Չէ, ուզում ասեմ կրթահամալի, մեր ուսումնական բրիգադը, մեր սերժանտական դպրոցը, վաղ երբ որ մեր սերժանտները այդ ворակներով կհամալրեն զինված ուժերը, համոզված են, որ էապես կփոխվի նաև նման հարաբերությունները։ Այսինքն կարող ենք եզրակացնել, որ նախորդ տարիներին այն կրթությունը չեն ստացել եւ այն ворակյալ սպաները։ Ոչ թե կարող ենք ասել նույնիսկ, որ կրթություն չեն ստացել, որտեւ եղել են տարիներ, որ Վազգեն Սարգսյան դիմելու ցանկություն ունեցել են մատերի վրա հաշված դիմորդներ։ Պարոն Քոչարյան, հիմա որ Մոնտե Մելքոնյանում Սուրեն Պապիկյանի ինգերը նշանակվեց տնօրենի պաշտոնակատար, հիմա այնտեղից հիանալի կադրեր են դուրս գալու։ Մյուս անգամ ես խոստանում եմ քեզ, իմ հետ տանեմ Մոնտե Մելքոնյան, որտեղ 259-ը մենք սովորողներ ունենք։ Բուն հարցին, եւ քեզ կթողեմ մեկ շփոթ այդ ուսանողների հետ այդ վարժանքներին մասնակցելու։ Շնորհակալություն։ Վարչապետը պետք է խիստ արձագանքի բալի։ Ոչ, ոչ։ Վարչապետը պետք է համարի խիստ պատասխան տա, բայց ինչի՞ է սա կառավարությանը։ Եթե նույնիսկ ոչ մեկը խիստ պատասխան չտա, անպայման խիստ պատասխան տվողներ կլինեն։ Մի մտա հոգեք, դուք կտաք, եթե մարդ Գուրգեն Մելքոնյանին խնդրենք պատասխանը դիտենք։ Ալիևին մակարդակին համարժեք մակարդակ պիտի պատասխանի։ Ես կարծում եմ, եթե դա կարիք լինի, մտածեք, անպայման պատասխաններ կլինեն, բայց այստեղ ես ավելի խորքային բաների մասին խոսի այդ պատասխանի փոխարեն, եւ ես տողատակերը շատ ավելի բացվածք ուներ, քան ցե դուք պատկերացնում եք։ Շնորհակալություն։